Եվ շարունակում ենք երաժշտական թեման, այսօրվա մեր երաժշտական հյուրն է Լյուսին, մի երգ խնդրենք կատարի, որից հետո կշփվենք արդեն և կներկայացնենք դրանով տեսահոլովակը։ Վաղագն Հայրապետյան և լուսի, բարի լույս։ Բարի լույս, շնորհակալություն եմ լուսի ճան, խնդրենք համենաս մեր հյուրա, սենյակ, 4 տարի քեզ չենք տեսել, բարի լույս եմս մեկ անգամ, շնորհակալ ենք, որ եկել ես, 4 տարի քեզ չենք տեսել, ուր էիր, ինչով էիր զբաղված։ Ուր էի, երևի դադարը սկսվեց փոքրիկից, փոքրիկս ծնվեց, այնուհետև վիրուսը, հետո պատերազմը, ցավոք սրտի երկար ժամանակ տևեց, որպեսզի կարողանամ ինձ հավաքել և նորից ներկայանալ, դրա համար 4 տարի։ Դեկրետի մեջ էր մոտավորապես, այսպես անվանեք այս դաթարը։ Երգի ստեղծագործությունը գրել է Արտեմ Վալտերնը, երաժշտությունը և խոսքերը, տեսահոլովակի ռեժիսորը Արամայիս Հայրապետյանն է, օպերատորը Արտյոմ Հակոբյան և երգող Լյուսի։ Հեշտ էր աշխատել խմբի հետ։ Շատ, երբ որ ունեն մեզ պրոֆեսիոնալ խումբ, միանշանակ շատ հեշտ է լինում աշխատանքը։ Խմբի ղեկավարն էր, որ տանն է։ Այո, դա փորձեր արվում է տանը։ Շատ ժամանակ է մնում, քննարկելու ամեն ինչը։ Չէ, իրականում չէ, որովհետև ամուսնու շատ ուշուշ են տեսնում, մի հատ առավոտյան, մի հատ երեկոյան, եթե ժամանակ հատկացնում եմ, կարողանում եմ օրվա ընթացքում էլ տեսնել, բայց իրականում չենք հասցնում ոչ մի բան քննարկել կամ չգիտեմ փորձեր անել, դա աշխատանքը լավ առիթ է հանդիպելու փաստը։ Այո, շատ լավ առիթ է ինձ թվում է։ Եվ գաղափարը տեսահոլովակի Արամայիսին է կրկին։ Այո, Արամայիսին է տեսահոլովակը, երգը ես ինձ խափել եմ, դա երգում եմ այն մասին, որ ես ինքս ինձ խափում եմ և այն կերպարը, որը որ կա, իրականում գոյություն չունի իմ կյանքում, բայց ես հոգեվիճակս այնպիսին է, որ ես ինձ խափում եմ և պատկերացնում եմ, որ նա իրականում կա։ Առաջարկում եմ դիտենք հիմա տեսահոլովակ, որ չպատմենք տեսահոլովակի մասին, լսենք երգը, որից հետո կվերադառնանք ու մի քիչ փիլիսոփայենք ինքներս մեզ խափելու թեմայով։ Եվ այսպես Լուսի, ես ինձ խափել եմ, կոչվում է ստեղծագործությունը, հենց հիմա մեր եթերում։ Պարզապես արի նստենք մենք լուր,
Կրակենք բոլոր դռները, ինձ գրկի ամուր, ես քոնն եմ, օգնել եմ ինքս ինձ ես վերջելուց, դուր ձեռքդ, որ ես հավատամ, որ իրական ես, ես մերժել եմ քեզ, բայց իմացի, միշտ ապրել եմ քեզանով. Ես ինձ խափել եմ երգը եւ տեսահոլովակը արդեն քանի օր է արդեն հասանելի է մեր հանդիսատեսին հեռուստադիտողին, բայց քանի որ առաջին անգամն էր, եւս մեկ անգամ ուզում ենք շնորհավորել։ Շնորհակալություն։ Ու քանի որ խոսեցիր են կերպարների մասին, նաեւ տեսահոլովակում են բավականին հետաքրքիր կերպարներ կային, ով է հեղինակը։ Կերպարների հեղինակը Արմեն Գալյանն է։ Այնտեղ մեկ կերպարում շատ հանգիստ եմ, բայց ներքուստ կա կրակը, իսկ մյուս կերպարում շատ ավելի հոգեվիճակը ներկայացնում եմ այնպես, ինչպես որ կա, այդպես։ Մենք շատ հաճախ կյանքում տարբեր կերպարներով ենք ներկայանում, աշխատավայրում, այլ տանը, մայրիկի կարգավիճակում, դու օրինակ եւ կնոջ կարգավիճակում, ժամանակ մնում է ինքդ քեզ համար։ Այո, փորձում եմ գտնել։ Նամանավանդ հիմա, երբ որ փոքրիկս մեծացել է, փորձում եմ շատ ժամանակ հատկացնել ինձ համար, իմ ստեղծագործությունների եւ մնացած բաների համար։ Երկի տեքստը խոստովանություն էր, այսպեսի, մի հակարծես պարզապես զրույց լիներ, ինքդ քո հետ էի զրուցում երևի, թե։ Ստեղ գիտես ինձ ինչն է հետաքրքիր,
պարզ է, որ այս ամենը հեքիաթ է, այսպես ասենք, հա, չնայած երևի թե նաև ռեալ ինչ-որ փոքրիկ դրվագներ կլինեն, ամուսինդ նկարանում է տեսահոլովակ այն մասին, որ դու պետք է հապել ես, ինչ-որ մեկին միշտ հիշում ես, սիրում ես այդ անդրադառնա այդ երգին, երբ որ երգեր էինք ընտրում, իրականում կան եւս 4 երգ Արտեմի հետ արված, որոնք հետագայում կլինեն, թողարկվեն, երբ որ ընտրեցի այս երգը, մայիսը հարցրեց ինչու, ու ես պարզապես չէի կարողանում պատասխանել, ասում էի շատ-շատ սիրուն է, Արտեմը իրականում շատ գեղեցիկ երգեր էր, երբ որ լսեցի, սկսեցի հուզվել և հասկացա, որ ինքը ինձ համար շատ գեղեցիկ երգ է, որը որ կարող են սիրել շատ-շատերը, և չսխալվեցինք, իրականում այդ ինչու պատասխանը չմնաց, չունեցա պատասխան, բայց չգիտեմ, երևի հոգուս կպել էր այդ ելևէջները դրա համար։ Իսկ երբ որ լսեցիր երգի տեքստը, քո կյանքի ինչ-որ մի դրվագի հետ կապ ունի, թե չէ։ Ոչ, կապ չունի, և ասեմ ավելին, նույնիսկ շատ դժվար էր երգելը այն մասին, երբ որ չես ապրել այդ ամենը։ Այո, երբ որ մի փոքրիկ ապրած ես լինում, շատ ավելի հեշտանում է, բայց իմ դեպքում ոչ, ես սիրել եմ իմ ամուսնուն մինչև առ այսօր, և այս երգը մեր հետ կապ չունի։ Եվ շատ լավ է մասնագիտության առումով արտիստների մասնագիտությունը, քանի որ կարողանում են կերպարների միջոցով, այո, դերասանի նման մի բան է, այո, պետք է ամենտեղ փորձում ենք, մենք երգելով ենք այդ ամենը հասցնում, դուք երևի ավելի շատ միմիկաներով։ Ավելի շատ երևի միմիկաներով, հա, ասում են շատ ժամանակ, որ Կիկին ու ամուսին չպետք է միասին աշխատեն, որովհետև չեմ կարծում, չէ, սխալ բան է, հա, այո, եթե մեկը մեկին լրացնում է, ապա հաստատ չի լինի խոչընդոտներ, եւ նկարանման հրապարակում ոչ մի, երևի ավելի շատ վստահություն է այս դեպքում, որովհետև շատ ժամանակ նույնիսկ լինում է, չեմ հարցնում, բայց այս բանը ո՞նց պետք անեմ, կամ տեղում եմ հասկանում, որովհետև իրականում նույնիսկ տեսահոլովակը ես ամենավերջում եմ, ոնց որ բոլորը այդպես դիտել եմ վերջին պահին, ու այդքան կա վստահություն իր հանդեպ, որ չգիտեմ, երբ չեմ ավելի հեշտ է այսպեսի բան, միանշանակ աշխատել։ Իսկ Վարամայիսը ասել է, դու գործ ունես, դու արա ինչ պետք է նկարես։ Այո, դու երկի ես կնկարեմ։ Հա, դու երկի ես կնկարեմ, ինչպես պետք է, վերջում արդյունքը ցույց է տալու արդեն։ Ասացիր, որ 4 երգ եք ընտրել։ Հա, 4 երգ ունենք արդեն Արտեմի հետ արված։ Երբ մնացած երգերը։ Երևի թե դաթարներ արդեն չեն լինի, հուսամ չեն լինի, կապված է իմ շրջապատից, իմ երկրից, ապրելակերպից, հուսամ, որ ամեն բան լավ կլինի և կշարունակեմ այս տեմպով աշխատելը։ Երկերի թեմաների մասին գոնե կարող ենք խոսել։ Օ, շատ տարբեր են, չեմ ուզենա փակագծեր բացել, շատ ավելի լավ կլինի ներկայացնելուց անակնկալ լինի բոլորին, բայց իրականում նույն ոճի է, փոփ է և շատ ուժեղ աղջիկա մասին է ամբողջը, երևի միայն սա է մեջներից, որ լացկան աղջիկա մասին է, բայց իրականում մյուս երգերը շատ ավելի ուժեղ ու վստահ քայլերով աղջիկա մասին է։ Լուսի, 4 տարի նշեցինք, որ դեկրետում էր, այսպես անվանեցինք այս դաթարը, 4 տարվա ընթացքում և շոու բիզնեսն է փոխվել մեր, և դու ես հավանաբար փոխվել ու 4 տարի դաթար ես ունեցել, երևի թե առաջինը կարոտում էր այս ամեն ինչին։ Շատ, շատ, երբ որ տեսնում էի, որ ինչ-որ մեկը այստեղ երգում է, ինչ-որ մեկը այնտեղ ինչ-որ բան անում է, բա ասում էի, բա երբ եմ երգելու, հետո հասկանում էի, որ իրականում այն փուլում եմ, որը որ կնոջ համար ամենակարևոր փուլն է, այսինքն ընտանիքը, և երբ որ փոքրիկս մեծացավ, ես հասկացա, որ ես պատրաստ եմ և կարող եմ նորից քայլ, իրականում շատ ավելի բարդ է, երբ որ ինչ-որ քայլ արած ես լինում, դաթար ես տալիս, հաջորդ քայլը երևի պետք է շատ ավելի լայն լինի, դրա համար փորձեցինք այնպիսի երգով մուտք ունենալ, որ լայն լինի քայլը, այսինքն սիրվի, և շատ շնորհակալ եմ, որ իրականում արձագանքները շատ-շատ մեծ էր, երևի չէի սպասում այսքան դաթարից հետո։ Եվ դսարանն էլ այս սպասում էր, որովհետև տեսահոլովակի պրեմիերայից հետո արձագանք և YouTube-ում, և սոցիալական տարբեր հարթակներում բավականին բուրն էր, քեզ հաջողություն ենք մաղթում, ուժեղ աղջիկ, ինչպես քո հաջորդ երգերի հերոսուհիները կլինեն, և սպասենք նոր երգերի, իդեպ ասեմ, որ եթեր մտնելուց առաջ Լուսի և Արամայիսի բալիկը էստեղ էր, և դաշնամուր նվագեց, և հարվածային գործիքներում փորձեց իր ուժերը, և մասնակցել է նաև, որքանով հասկացա, նոնստոպ լայվի նկարաններին, այսինքն ընթացքում միշտ եղել է այնտեղ, ու այնտեղ էլ է իրեն փորձել երաժշտական առումով, արդեն զգում եք երաժշտական տաղանդ երեխայի։ Մի հատ փոքրիկ բան պատմեմ և ավարտենք,
Շատ փոքր ժամանակ քույրիկս միշտ, մեծ քույրիկս միշտ բողոքում էր ամենտեղ, որ իմ ձայնը չի կարողանում կտրել եւ ասում էր, խնդրում եմ մի քիչ սուսմնա, ու իրականում հիմա այդ նույն բանը իմ մոտ է, փոքրիկ առավոտից մինչեւ 3 օրյան, ինքը ամբողջ ընթացքում երգում է, կապ չունի ինչ է երգում, ինքը ամբողջ ընթացքում եւ չգիտեմ հետագայում ոնց կլինի, բայց երևի մեր ճյուղը արդեն դժմարում է ճանապարհը։ Շնորհակալ ենք քեզ, որ ես այդ տաղավար։ Մարդում ենք իհարկե, այո, նոր երկեր կսպասենք նոր տեսարովակների։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, սիրելի հեռուստատեսի տողներ, իհեսցնենք, որ այսօր դեկտեմբերի 2-ն է, օրն էլ 5-7-ի լավ օր բոլորին։ Հաջողություն։ Դե ինչ պետք է ասել շնորհակալություն մեր երաժիշտներին օրվա տրամադրությունն ապահովելու համար, կարող եք առավոտ լուսոյին միանալ վաղը ժամի 9-ից մինչև 11:30, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։